Բարի երեկո։ Այսօր մենք նոր բացահայտումներ չենք անելու, այլ պատմելու ենք մի մարդու մասին, որի կենսագրությունը պետք է անգիր իմանա յուրաքանչյուր հայ, քանի որ նրա կյանքը անմիջականորեն զուգահեռվել է մեր հայրենիքի պատմության ամենաճակատագրական պահերի հետ։ Մենք ցանկանում ենք միայն եւս մեկ անգամ ներկայացնել Զորավար Անդրանիկի հերոսական կռիվներից մի դրվակ, որը մեծ ազդեցություն գործեց արևմտահայ ազգային ազատագրական պայքարի վրա։ 1901 թվականի նոյեմբերի 7-ին շուրջ 2000 թուրք զինվորներից բաղկացած 5 գումարտակ մոտենում են Արաքելոց վանքին։ Այստեղ էր գտնվում Զորավար Անդրանիկը իր քաջերի հետ։ Օսմանյան ուժերը պատրաստվում էին երկարատև պատերազմի։ Նրանք վստահ էին, որ հայերը չէին զիջում իրենց ոչ քանակով և ոչ էլ զենքով։ Հայերի կողմից թնդանոթի պայթյունների ձայներ էին գալիս, որտեղից հայերին այսքան զենք։ 19-րդ դարավերջին մեր ժողովրդի արևմտահայ հատվածը շարունակում էր տարապել Օսմանյան պետության ծանր շղթաների մեջ։ Համիդյան արյունոտ վարչակարգի հայատյաց քաղաքականությունը կազմակերպված ջարդերին, ակնհայտ ապօրինություններին դիմագրավելու համար հայ ազգային ազատագրական միտքը ծնեց Սերոպաղբյուրի, Գևորգ Չաուշի, Սեբաստացի Մուրադի, Հրայրի և Անդրանիկի պես հերոսների, որոնք էլ թողած տուն ու տեղ և ընտանիք զենքը ձեռքներին պայքարում էին հայ ժողովրդի դեմ գործված յուրաքանչյուր չարիքի դեմ։ Հայդուկային շարժումը ազգային պետականության դրսևորման ձև էր և միաժամանակ այն ցույց էր տալիս, որ հայ ժողովուրդը կարող է պայքարել իր իրավունքների և ազատության համար։ Դերևս Սասունի և Մուշի ինքնապաշտպանությունների ժամանակ Անդրանիկը դրսևորում է իրեն որպես անձնազող մարդիկ և լավ ղեկավար։ Նրա արդարամիտ լինելու մասին լուրերը տարածվում են ողջ Սասունում։ Սակայն հայ ֆիդայինների բոլոր ջանքերը բախվում էին Համիդյան բռնապետության արյունոտ ծրագրերին։ 1894-96 թվականներին Օսմանյան կայսրությունում իրականացվեցին ավելի քան 300 000 հայերի կոտորածներ։ Հայ բնակչության ջարդեր կազմակերպվեցին Վանում, Բիտլիսում, Սեբաստիայում, Խարբերթում, Կարինում և Արևմտյան Հայաստանի այլ վայրերում։ Թուրքական կառավարությունը հայկական նահանգներ էր ուղարկում հարյուրավոր լրտեսներ, որոնք մեծ գումարներով մատնիչներ էին վարձում, որոնց միջոցով էլ հետապնդվում և ձերբակալվում էին հայդուկները։ 1895-96 թվականներին բանտարկվում են ճանաչված հայդուկներ Մուրադը, Հրայրը և Թաթուլը։ Անդրանիկը սկզբում Սասունում էր, ապա անցնում է Ախլատ, Խնուս և Բասեն։ Այս պայմաններում 1896 թվականի մայիսին Քաչ հայդուկը ստիպված է լինում անցնել Կովկաս, ապա Սևաստոպոլ, որտեղ ապրում էին նրա մտերիմները և ազգականները։ Արդեն 1897 թվականի մայիսին Անդրանիկը վերադառնում է հայրենիք։ Վերջապես մեկ ամիս անց հայդուկները կարողանում են անցնել սահմանը, հասնել Վան և հանգրվանել Լիմ անապատում։ Այստեղ էլ Կծվակ գյուղում հանդիպում են երիտասարդ Անդրանիկը և արդեն փառապանց հայդուկ աղբյուր Սերոպը։ Երկու հայդուկների այս հանդիպումը ճակատագրական եղավ արևմտահայ ազգային ազատագրական պայքարի համար։ Սերոպը 1896-97 թվականներին մնացել էր երկրում, խուսափել էր Համիդյան գործակալների հետապնդումներից։ Նա համախմբել էր հայ մարտիկներին և ինքնապաշտպանական մարտեր էր մղել Մշոդաշտում, Նեմրութ լեռան շրջակայքում, Սասնա սարերում և այլոր։ Անդրանիկը դառնում է Սերոպի մերձավոր օգնականներից մեկը։ Ավելի քան 2 տարի Անդրանիկը ղեկավարում էր Սերոպի հայդուկային խմբի ջոկատներից մեկը։ Նրանց համատեղ պայքարը շարունակվեց մինչև Սերոպաղբյուրի դավադիր սպանությունը։ Սերոպը Անդրանիկին ընդունում է հարազատ եղբոր պես։ Նա ոչ միայն մասնակցում էր մարտական գործողություններին, այլև այս կամ այն գյուղում լուծում էր ծագած վեճերը, ղեկավարում էր հայդուկային խմբի հետախույզների աշխատանքները, հետևում թուրքական ոստիկանների տեղաշարժերին և այլն։ Նա շրջում էր Սասունում, Մուշում, Տարոնում և Ասպուրականի մյուս շրջաններում և կազմակերպում ինքնապաշտպանական մարտեր։ Այս ամենի շնորհիվ էր, որ թշնամին բաց ճակատամարտում երբեք չկարողացավ զնգի բերել ոչ Սերոպին և ոչ Անդրանիկին, և միայն ստոր դավադրությամբ կարողացավ հասնել իր նպատակին։ Աղետը տեղի ունեցավ 1899 թվականի հոկտեմբերի 28-ին։ Գյուղաշենցի դավաճան Ավոյի և Բշարե Խալելի դավադիր համագործակցության արդյունքում սպանվեցին աղբյուր Սերոպը և նրա գրեթե ողջ ընտանիքը։ Բացի այդ, թշնամին կտրում է մեծ հայդուկապետի գլուխը և տանում բաղեր։
Սասունում եւ Մուշում անմիջապես տարածվում է ողբերգության դուրը։ Բոլորը հուսահատության մեջ էին, քանի որ ոչ ոք չգիտեր թե Սերոբ Փաշայից հետո ով պետք է ղեկավարեր Սասունի ազգային ազատագրական պայքարը, ով պետք է դիմագրավեր թուրքական կանոնավոր ուժերին եւ քուրդ հրոսակների հարձակումներին։ Առաջացած խնդիրը լուծելու համար հայդուկապետերը ժողով են գումարում։ Սասունում գտնվող հայդուկապետերից հերոսական անցյալով եւ ֆիդայական կռիվների հարուստ փորձով առաջինն էր Գևորգ Չաուշը։ Սասունցիները եւ հայդուկների մեծ մասը ցանկանում են, որ նա լինի շարժման ղեկավարը, սակայն ինքը Չաուշը հրաժարվում է փոխարեն առաջարկելով Անդրանիկի թեկնածությունը։ Ապա հերոս հայդուկների Գևորգի Մուրատի սպաղանած Մակարի վճռական խոսքից հետո ինքնապաշտպանության հրամանատար են տրվում Անդրանիկը։ Սեբաստացի Մուրատն իր խոսքում նշում է. Անդրանիկն է այն առաջնորդը, եւ եթե անգամ նա մեռած լինի, իր դիակը մեր դրոշին հետ պիտի տարվի մեր արջևեն դեպի կռիվ եւ ազատություն։ Այդպես Անդրանիկը ընտրվեց ընդհանուր հայդուկապետ։ Մարտիկները գնահատում էին նրա խստապահանջությունը, առաջին հերթին իր ապա զինվորների նկատմամբ։ Նա միշտ հոգում էր, որ ֆիդայինները հագուստ, սնունդ եւ զինամթեր կունենան։ Նա չէր խնայում իր կյանքը եւ ծանր էր տանում զինագիցների կորուստները։ Անդրանիկի համբավը աճում էր օրեցօր։ Նա տանջվում էր վրեժի զգացումից։ Մյուս հայդուկների հետ նա Սերոբի սպանության համար վրեժխնդիր լինելու ծրագիր էր մտածում։ Հարկավոր էր պատժել մատնիչներին եւ բշարել Խալիլին։ Խալիլն էլ իր հերթին ծրագրում էր շاؤنակել սկսած գործը, որսալու ոչնչացնել մյուս հայդուկապետերին, իսկ պար վերացնել հակաթուրքական շարժումը։ Անդրանիկը հետևում էր Խալիլի բոլոր տեղաշարժերին, սակայն ոստիկանապետին հաջողվում էր խուսափել արդարհատությունից։ 1900 թվականի ամռանը, երբ Անդրանիկը Սասնասարերում էր, Խալիլը մի խումբ ոստիկանների հետ հայդուկներ փնտրելու պատրվակով շրջում է գյուղից գյուղ, դիմում վայրագությունների եւ կոտորածների։ Իմանալով այդ ամենի մասին, Անդրանիկը խիստ վշտանում է եւ Գևորգի համբարձումի հարությունի եւ այլ հայդուկների հետ տալվորիկում ժողով է գումարում։ Մի օր էլ լուր է ստացվում, թե Խալիլը խաս գյուղում է։ Հայդուկները անմիջապես սկսում են հետախուզումը եւ Մուշի ճանապարհին վերջապես կարողանում են վրեժխնդիր լինել Արյունարբու ոստիկանից։ Ոստիկանին պատժելու դուրը տարածվում է ողջ երկրով մեկ։ Հայ բնակչությունը ցնծում էր, վերջապես պատժվեց Դավադիր Մարտհասպանը։ Բոլորի շուրթերին Անդրանիկի անունն էր։ 1900 թվականի դեկտեմբերին Անդրանիկը Սասունում հայդուկային խմբապետի եւ հայ բնակչության ներկայացուցիչների ժողով է գումարում, որի ժամանակ հնարկվում է թուրքական ջարդարար զորքերին դիմագրավելու հարցը։ Արդեն 1901 թվականի սկզբներին հայդուկների շարքերն են մտնում հարյուրավոր գյուղացիներ, ովքեր պատրաստ էին պաշտպանել իրենց հողն ու ապրելու իրավունքը։ Անդրանիկի հրամանատարության տակ միավորված էին Սասունի շրջանի հիմնական ապստամբության ջոկատները։ Սասունում կային ինքնապաշտպանություն կազմակերպելու բոլոր պայմանները։ Բշարե Խալիլի սպանությունից հետո իշխանությունները որոշեցին արագացնել իրենց վաղեմի մտադրության իրագործումը։ Թուրքական կառավարությունը որոշել էր զինանոցներ կառուցել բոլոր քաղաքներում եւ անհնազանդ կենտրոններում։ Սասունում նույնպես պետք է զորամաս կառուցվեր։ Սասունն ալեկոծվում էր, գյուղացիները դեմ էին, սակայն թուրքական կառավարությունը անդրդվելի էր։ 1901 թվականի մայիսին Օսմանյան կառավարությունը զորամասեր կառուցելու նպատակով պետական գանձարանից հատկացրեց 5000 ոսկի։ Կայազորներ ուղարկվեցին Տալվորիկ, Սեմալ եւ այլ գյուղեր։ Թուրքերը պահանջում էին ժողովրդից մատնել Անդրանիկին եւ մյուս հայդուկներին։ Սասունցիները այդ մասին հայտնում են Անդրանիկին։ Նա էլ սասունցիներին առաջարկում է դիմադրել եւ խափանել թշնամու ծրագրերը։ 1901 թվականի աշնանն էր։ Անդրանիկի տրամադրության տակ բավականին վառոդ եւ զինամթեր կար։ Գյուղացիները փամփուշներ էին ձուլում եւ պատրաստվում դիմադրությանը։ Որոշվում է նաև, որ զինված մարտիկներից բացի յուրաքանչյուր յուղում պետք է նաև պահեստային զինվորներ նշանակվեին, ովքեր պետք է համալրեին հայդուկային խմբերը։ 1901 թվականի հոկտեմբերին Գիլիգուզան գյուղում Անդրանիկը Սասունի զինվորական խորհրդի ժողով է գումարում։ Ժողովրդի վրա ծանրացած արհավիրքներին դիմագրավելու ուղիներ գտնելու նպատակով ժողովին մասնակցում են Անդրանիկը, Գևորգը, Հարությունը, Հաճի Հակոբը։ «Մեր նպատակն էր», գրել է Անդրանիկը հետագայում, «միջոցը եւ ճամփամը գտնել հայ ժողովրդի վրա ծանրացող տառապանքը մեղմելու եւ թրքական հարստահարություններն ու հալածանքները դադարեցնելու, քանզի թուրքերն ազատ ու անվախ հայ գյուղացուն մեջ իրենց ոչիրներն ու ամեն տեսակ բռնությունները կգործադրեին, եւ կառավարությունը այս բոլորը տեսնելով չէր պատժեր, չէր ցանցահարեր եւ չէր սաստեր. կառավարությունը ոչ միայն իր աչքերը կգոցեր չի տեսնելու եւ չի լսելու այդ ոչիրներուն պատմությունները, այլ ներքնապես կքաջալերեր եւ կկազմակերպեր զանգ, առաջ տանելու իրենց հայահալած եւ հայաչինչ քաղաքականությունը, պսակելով անոնց կուրսքերը պատվանշաններով»։
Անդրանիկը շատ լավ գիտակցում էր, որ Տիգրանագերտից մինչև պարսկական սահմանը ընկած հատվածը հսկվում է Սուլթանի 150 հազարանոց զորքի կողմից։ Բացի այդ, թուրքական կառավարությունը զինել է բազմաթիվ քրդերի, ովքեր յուրաքանչյուր պահ պատրաստ են նոր կոտրածներ ձեռնարկել։ Պետք էր գործ սկսել, հիշում է Անդրանիկը իր Արաքելոց վանքի կռիվը գրքում։ Պետք էր ուժեղ գործ մկատարել, ցնցելու համար թուրք բարձրագույն մարմինները, բարենորոգում և դարման մտերք բերելու այս տարապած ու հարստահարված ժողովրդին համար։ Պետք էր ցույց տալ թուրքին, որ հայ բազուկը գիտե հրացան բռնել, հայ սիրտը գիտե կռվել և պաշտպան կանգնել իր իրավունքներին։ Այդ հանդուգն քայլը Արաքելոց վանք մտնելն էր։ Խորհեցած ցույց մկատարել թուրք կառավարության ուշադրությունը մեր վրա հրավիրելով, պետք էր կռվել և արյունը արյունով փակել, բայց դաշտի մը վրա կամ Սարալանջի մը վերև մղված կռիվը ուշադրության առարկա պիտի չլար, պետք էր կենտրոնանալ ուշագրավ վայրի մը մեջ և հոն հրավիրել թուրք զինվորներն ու քուրդը, գրում է Անդրանիկը։ Այդ ուշագրավ վայրը Մշո Արաքելոց կամ թարգմանչած վանքն էր։ Սկզբում Անդրանիկը մտածում էր պատսպարվել Սուրբ Կարապետ վանքում, բայց քանի որ այն իր դիրքով հարմար չէր պաշտպանության համար, փոխեց մտադրությունը։ Երկարատև պաշտպանության և կռվի համար անբարենպաստ էր նաև Սուրբ Հովանու վանքը։ Բոլոր առումներով հայդուկապետի ծրագրի իրականացման համար ամենահարմար վայրը Արաքելոց վանքն էր։ Արաքելոց կամ թարգմանչած վանքը գտնվում էր Մուշ քաղաքից հարավ-արևելք հայկական Տավրոսի լանջին։ Արաքելոց վանքը ավելի քան 1700 տարվա պատմություն ունեցող հայ հոգևոր մշակույթի կենտրոն էր։ Կան տվյալներ, որ Արաքելոց վանքի խաչքարերի տակ հանգչում են Մովսես Խորենացու, Ղազար Փարպեցու, Դավիթ Անհաղթի սուրբ աճյունները, և այս հոգևոր մշակութային սրբավայրը արդեն պետք է դառնար սխրանքի ու հերոսության խորհրդանիշ։ Արաքելոց վանքը ընդգրկում էր 5-6 հեկտար տարածք։ Կենտրոնում գտնվում էր Աստվածածին եկեղեցու աշտարակը, մի կողմում վանքի այգին էր, մյուս կողմում հարակից վանական շենքերը։ Վանքի բակում աղբյուր կար, ուրեմն հայդուկները երկարատև պաշարման ժամանակ ջրի պակաս չէին ունենա։ Վանքը շրջապատված էր Արախ, Հավտուրից, Բերդակ, Մոկունգ գյուղերով և լեռներով, իսկ Մուշ հասնելու համար 1.5 ժամվա ճանապարհ էր պետք հաղթահարել։ Վանական համալիրը ուներ բարձր պարիսպ, 40 սենյակից բաղկացած իջևանատուն ուխտավորների համար, գիշերոտիկ դպրոց 70 որբերի համար։ Վանքում ապրում էր մոտավորապես 80 մարդ, հոգևորականներ, ուսուցիչներ, տնտեսվարներ, անասնապահներ։ Վանահայր Հովանեսը տեղյակ չէր, թե ինչ նպատակով են հայդուկները վանք մտել, երբ տեղեկացավ, ահաբեկվեց։ Անդրանիկը ստիպված էր նրան Մուշ ուղարկել, որպեսզի հետո իշխանությունները նրան պատասխանատվության չենթարկեն։ Անդրանիկի խմբի հայդուկները 1901 թվականի հոկտեմբերի վերջին, իսկ որոշ աղբյուրների համաձայն նոյեմբերի սկզբին, տարբեր վայրերից հավաքվում են Արաքելոց վանքում։ Ֆիդայիների թվի մասին տարբեր կարծիքներ գոյություն ունեն։ Որոշ աղբյուրներում նշվում է 27 թիվը, մյուսներում 47-ը, ապա 50-60։ Ինքը զորավարը թյուրիմացություններին վերջ տալու համար նշում է. Հոկտեմբերի վերջերը և նոյեմբերի սկզբները 30 ընկերներով Արաքելոց վանքը հասանք։ Անդրանիկից և Գևորգ Չաուշից բացի վանք հասած հայդուկների մեջ էին Վաղարշակը, Ուրուխցի, Հարությունը, Մշեցի Հաջի Հակոբը, Սեյտո Պետոն, Չեթոն, Եղոն, Բարսեղը, Հովսեփը, Արամը, Խասգեղցի Մկրոն և ուրիշներ։ Խումբը ընդամենը 37 հատ չախմախլի հրացան ուներ, և միայն Անդրանիկը ուներ մաուզեր տեսակի հրացան։ Վանք մտնելուց հետո ֆիդայիները ամրացնում են պարիսպները, դիրքավորվում և սպասում թշնամուն։ Թուրքական հետախուզությունը անմիջապես գործի անցնում։ 1901 թվականի նոյեմբերի 3-ին արդեն թուրքական մեծաթիվ ուժերը դիրքավորվել էին Արաքելոց վանք տանող ճանապարհներին։ Այսպիսով ֆիդայիների հետ դարձի բոլոր ճանապարհները փակ էին։ Նույն օրը վանքից նկատում են, որ մոտենում է թուրքական հեծյալ միջոկատ։ Անդրանիկի հրամանով փակվում են վանքի դռները և բոլորը կանգնում են իրենց դիրքերում։ Այդ փոքրիկ ջոկատը փաստորեն հետախուզման նպատակով էր դուրս եկել դիրքերից։ Թուրքական իշխանությունները փորձում էին ճշտել, վանքում գտնվողները իսկապես հայդուկներն են։ Նոյեմբերի 4. Իշխանությունները պահանջեցին Անդրանիկից առանց կռվի թողնել վանքը։ Թուրքերը վախենում էին միջազգային աղմուկից և եվրոպական պետությունների միջամտությունից, սակայն Անդրանիկը մերժում է հանձնվելու առաջարկը։ Հաջորդ օրը առաջարկը կրկնվում է, ինչպես նաև Մուշից վերադառնում է այլայլված ու խուճապահար վանահայրը և հայտնում, որ վանքում պատսպարված որբերը պետք է փոխադրվեն Մուշ։ Բացի այդ, վանահայրը պատմում է, որ իշխանությունները վանքը ռմբակոծելու համար թնդանոթներ են բերում և անհապաղ վանքից պետք է տեղափոխել հոգևորականներին։ Նոյեմբերի 6. Հայ հովիվները լուր են բերում, թե թուրքական հազարավոր զինվորներ շարժվում են դեպի վանք։
1901 թվականին նոյեմբերի 7. Շուրջ 2000 թուրք զինվորներ, այսինքն 5 գումարտակից բաղկացած մի ամբողջ գունդ մոտենում էր վանքին։ Պաշարողական գործողությունները ղեկավարում էին Ֆերիկ և Ալի Փաշաները։ Նոյեմբերի 8. Թուրք զինվորները դիրքավորվել էին Վանքի գոմերի մոտ։ Հայդուկներին հաջողվում է պատասխան հարված տալ նրանց, ստիպելով նահանջել։ Հայդուկները առաջին զոհերն են ունենում, զոհվում են Հարությունը և Ղազարը։ Նոյեմբերի 9-ից 11-ը թուրքական զորքերը համալրվում են նոր ուժերով, նրանց թիվը հասնում է 6000-ի։ Անհրաժեշտ էր Վանքը հսկել 24 ժամ շարունակ։ Անդրանիկը ստեղծում է 4 խումբ՝ իր, Գևորգի, Վաղարշակի և Հաջի Հակոբի գլխավորությամբ։ Նրանք հերթով 3-ական ժամով հսկում են դիրքերը։ Նոյեմբերի 12-ին թուրքերը ամբողջությամբ շրջապատում են Արաքելոց վանքը։ Վախենալով առաջիկա կռիվների երկարաձգվելուց, թուրքական հրամանատարությունը նախապատրաստվում է ձմեռելու վանքի պարիսպների մոտ։ Սարսափելի ցրտից ու բքից պաշտպանվելու համար թուրքերը մոտակա գյուղերից, Արախից, Բերդակից, Ալիզրնայից բռնի հարյուրավոր լծկան իեզներ են քշում, որոնց միջոցով պետք է խրամատներ կառուցեն։ Հարյուրավոր հայ գյուղացիներ ու վարպետներ ամրացնում էին թուրքերի դիրքերը, զինվորներին տաքացնելու հարմարություններ և գետնափոր տնակներ ստեղծում։ Վանքի պատերից 250 քայլի վրա 6 օրում 190 գետնափոր տուն և մի քանի 100 դիրքեր կառուցվեցին։ Օսմանյան ուժերը պատրաստվում էին դիրքային երկարատև պատերազմի։ Եղանակային պայմանները չափազանց վատն էին։ Անընդհատ ձյուն էր գալիս, իսկ դադարներին վանքը շրջապատվում էր անթափանց մշուշով։ Հենց այս մշուշից օգտվելով թուրք զինվորները կարողանում են Սուրբ Աստվածածնի աշտարակի արևելյան կողմից մոտենալ վանքի պարսպին և պատի մեջ անցք բացելով կից մատուրից ներս մտնել։ Սակայն հայդուկները ժամանակին նկատում են դա և կարողանում են դուրս մղել թշնամուն։ Այդ կարգի գրողները շարունակվում են նոյեմբերի 13-ից 16-ը ընկած ժամանակահատվածում։ Հայդուկները հաջողության պաշտպանվում են։ Հետագայում Անդրանիկը հիշում է. 6000 զինվորներ ամեն դիրքերու վրա ուժեղացած իրենց ափին մեջ առած կկարծեին մեզի։ Անոնք վստահ էին, որ այսօր կամ վաղը պիտի կրնան ձեռք ձգալ մեզալ, ու ձողերի վրա անցուցած մեր գլուխները ցույց պիտի դնեն Մուշի և Բիտլիսի հրապարակներուն վրա։ Նոյեմբերի 17. Գազազած թուրքերը պատրաստվում են գրոհի։ Նրանք ոչինչ չեն կարողանում հաղորդել Ստամբուլ։ Թուրքական հսկայական զորագունդը արդեն 2 շաբաթ չէր կարողանում գրավել մի վանք և հաղթել մի բուր հայդուկների։ Վաղ առավոտյան թուրքերը կատաղի գրոհի անցան։ Աղբուկը ահավոր էր։ 6000 հրացաններ ամեն կետերե ահավոր ձայներով գուգային և կզառնվեին վանքի պարսպին և գմբեթին, իրենց պատասխան ընդունելով միայն քանի մհրացաններու համարված փամփուշները։ Տարափի պես տեղացող հազարավոր գնդակները կսուլեին, կանցնեին մեր գլխունքով են, մեր ոտքերուն առջև են, բայց վանքը հոն էր, տիրական և հզոր։ Մենք երբեք չթերացանք, չընկճվեցանք, հիշում է Անդրանիկը։ Թուրքերը ստորացված էին։ Իշխանությունները հետագա դիմադրությունից խուսափելու համար որոշում են զինադադարի առաջարկ անել։ Կեսօրին մոտ լրացին շնամու հրացանները և հնչեցին փողերը։ Թուրքերի դիրքերից դեպի վանք էր գալիս մի հայկի, վեր պարզած ձեռքին մի թուղթ բռնած։ Հասնելով վանքի դռանը, կինը նեղ ճեղքից հայդուկներին է հանձնում թուղթը։ Թուրքերը այդ երկտողով փորձում էին տեղեկանալ, թե ինչ պահանջներ և նպատակներ ունեն հայդուկները։ Կարդալով գրվածը, զորավարը պատասխանում է. Ես իմ ասելիքներս գրավոր չեմ կրնա ասել, որովհետև շատ երկար է։ Կուզեմ, որ Ֆերիկ և Ալի Փաշաները Բիտլիսի կուսակալին հետ հոս գան, և ես այն ատեմ վերանացի կսեմ իմ ասելիքներս։ Կին բամբերը վերադառնում է և հայտնում Անդրանիկի պատասխանը։ Նոյեմբերի 19-ին գիշերվա ժամը 2-ից թշնամին 3 դիրքից կրակ է բացում։ Հայդուկները դիմադրում են, սակայն Անդրանիկը անհանգստանում է, որ թուրքերը կարող են հրանոթներ բերել և ավերել վանքի դուռը։ Այդ պատճառով վանականների և հայդուկների ջանքերով, քարերով և հողով ամրացվում է վանքի կենտրոնական դուռը։ Նոյեմբերի 20-ից 21-ը հայդուկների զինամթերքը սկսել էր սպառվել։ Հայդուկները ամեն կերպ դիմադրում էին։ Վանքի պատերից դուրս նրանց մասին արդեն երգեր էին երգվում ու լեգենդներ պատմվում։ Թշնամին սարսափում էր և տեսնելով, որ չի կարողանում զենքի ուժով հաղթել, որոշում է դիմել դիվանագիտական խաղերի ու խաբեությունների։ 1901 թվականի նոյեմբերի 22-ին Թշնամին ռազմական փողեր է հնչեցնում, կրակը դադարեցվում է։ Անդրանիկը հեռադիտակով տեսնում է, որ պատվիրակության առջևից կին է գնում, իսկ ետևից 4 տղամարդ։ Պատվիրակությունը գալիս էր Մուշից և նրա կազմում են Մուղդատ և Մահմեդ Էֆենդիները և 2 հայ հոգևորական Խոսրով ու Հովանես վարդապետները։ Հովանեսը Արաքելոց վանքի վանահայրն էր, իսկ Խոսրովը Մուշ քաղաքի հոգևոր առաջնորդը։ Պատվիրակները իրենց հետ բերել էին նաև հորդորներ պարունակող 2 նամակ,
Պատվիրակներին ընդունելու համար Անդրանիկ վանքի առաջնորդարանի հյուրանոցում մի սեղան և 4 աթոռ է դնում։ Նույն սենյակում դրվում են վանքի մոմերի համար նախատեսված 40 սնդուկները և փամփուշների բաց արկղերը։ Այդ խորաման քայլով զորավարը ցանկանում էր ճշտամուն հասկանալ, որ իրենք դեռ զինամթերքի բավականին պաշար ունեն։ Հայդուկապետը ցանկանում էր ցույց տալ, որ վանքը պատրաստ է երկարատև պաշարման ու պայքարի։ Բանակցությունները տևում են 3 ժամ։ Վանք եկածները խորհուրդ էին տալիս անհապաղ հանձնվել սուլթանի ողորմածությանը, բայց զորավարը մերժեց բոլոր առաջարկները և իր հերթին ներկայացրեց իր պահանջները։ Ահա դրանք։ Առաջին. Պետք է ազատ արձակվեին տարոնում ձերբակալված հայ քաղբանտարկյալները։ Երկրորդ. Գյուղերից հավաքվող 10-րդ հարկը պետք է հայ գյուղացին ինքը հավաքի և հանձնի կառավարությանը։ Երրորդ. Հայ գյուղերի վրա մշտապես հարձակվող քուրդ հրոսակները պետք է զինաթափվեն։ Չորրորդ. Պետք է հայերին վերադարձվեին քրդերի կողմից գրաված գյուղերը։ 5-րդ. Պետք է հայկական նահանգներում գործադրվեին վաղուց խոստացված բարենորոգումները։ 6-րդ. Պահանջվում էր վերացնել ազգային և կրոնական խտրականությունը։ Եվ 7-րդ. Ցրել Համիդյան զորամասերը և այլն։ Հայդուկապետը լավ էր հասկանում, որ թուրքերը առերես սուտ խոստումներ կտան, բայց երբեք դրանք չեն կատարի։ Այդ պատճառով զորավարը պայման դրեց, որ իրենք վանքից դուրս կգան միայն այն դեպքում, եթե ի պատասխան իրենց բողոքի սուլթանը Կոստանդնապոլսում գտնվող Ռուսաստանի, Անգլիայի և Ֆրանսիայի դեսպանները և հայոց պատրիարքը իրենց կնիքներով կնքված գրավոր դրական պատասխան ուղարկեն վանք։ Պատվիրակությունը չընդունեց Անդրանիկի պահանջները և ձեռնունայն վերադարձավ մուշ։ Վանքից պատվիրակության հեռանալու հաջորդ օրը, նոյեմբերի 24-ին, թուրքերը նոր հարձակում սկսեցին, բայց հայդուկները անդրդվելի են և կարողացան հետ մղել գրոհը։ Սոսկալի ցուրտ եղանակ էր։ Այդ ցրտից ավելի էին հուսալակվում թուրք զինվորները։ Թշնամու դիրքերում մեծանում էր դժգոհությունը հրամանատարության նկատմամբ, նույնիսկ կային հիվանդությունից ու ցրտից մահվան դեպքեր։ Թշնամու զինվորները անընդհատ տրտընջում էին և չէին հասկանում, թե որն է իրենց պաշարման նպատակը, իսկ Անդրանիկի քաջերը արդեն 20 օր արիաբար կռվում էին թշնամու դեմ։ Հերոսական դիմադրությունը լայն արձագանք էր գտել Վանի, Կարինի, Բիտլիսի, Խարբերդի նահանգներում։ Չնայած ոգևորությանը, դրությունը ծանր էր նաև վանքում, որբերի մեջ բազմաթիվ հիվաններ կային, վերջանում էին սնունդն ու ռազմամթերքը։ Այս պայմաններում հայդուկապետը մտածում էր պաշարման օղակը ճեղքելու և հեռանալու մասին։ Պետք էր զգուշը լալ, պետք էր զգաստ և արթուն ալալ, մեր ծրագիրը հաջողությամբ առաջ տանելու և թշնամին ամոթի, զարմացումի ու անակնկալի մատնելու համար։ Պետք էր ապմը ջան ֆիդայիններու կորովը և հանդուգն սիրտը կտրեր անցներ 6000 թուրք կանոնավոր զինվորներու շղթան, հույս, հավատ և կորով նշնչելու հայ սրտերուն, որոնք տարապած էին անիրաված ու զրկված։ Նոյեմբերի 26. Ցուրտ ու մառախլապատ առավոտ էր։ Անդրանիկը իր մոտ է կանչում Գևորգին, Վաղարշակին և Հաջի Հակոբին։ Մերձավոր զինակիցների հետ զրուցելուց հետո վանքի բակում հայդուկների մեծ խորհուրդ է տեղի ունենում։ Անդրանիկը հայդուկներին հաղորդում է հեռանալու որոշման մասին, ապա բացատրում պլանը։ Գևորգ Չաուշը, Սեյտո Պետոն, Վարդանը, Հովսեփը և ինքը զորավարը թշնամու կողմից չնկատվելու համար պետք է հագնեին սպիտակ շապիկներ և գլուխները կապեին ջերմակ կտորներով։ Ապա այդ առաջնորդ 5 հայդուկներին պետք է 50-60 քայլ հեռավորության վրա զույգերով հետևեին մյուս ֆիդայինները, որոնց առաջնորդելու էին Հաջի Հակոբը և Բարսեղը։ Խմբի հետնապահները պետք է լինեին Վաղարշակը և Թելփեսոս Սարգիսը, ովքեր պետք է պաշտպանեին հայդուկների թիկունքը։ Անդրանիկը նախազգուշական այլ միջոցներ է մտածում։ Նա երեքական զինվորներից բաղկացած 3 խումբ է կազմում, որոնք պետք է աննկատ դուրս գային և դիրքավորվեին 3 կետերում՝ Թադևոս Արաքյալի աղբյուրի մոտ, Գոմի անկյունում և 3 մեծ ծառերի ետևում։ Եթե մինչև հիմնական խմբի դուրս գալը, այսինքն գիշերվա ժամը 3-ը, նրանք թուրք զինվորների հանդիպեին և ծրագիրը ձախողվեր, հայդուկները պետք է ետ նահանջեին դեպի վանք։ Իսկ եթե ոչինչ չպատահեր, ապա նշանակված ժամին խումբը պետք է հեռանար, իսկ այդ 9 առաջապահները դիրքերը պետք է լքեին ամենավերջում։ 1901 թվականի նոյեմբերի 27 ժամը 3:15 Սոսկալի սառնամանիք էր ու թանձր մշուշ, սպիտակ հագած 5 հոգի, դրանց թվում և Անդրանիկը, առաջ անցան իրենց հետ տանելով նաև դրան առջև սպասող 12 զինվորներին։ Նրանց հետևեցին 9 հայդուկները։ Կատարյալ կարգապահության պայմաններում գործը առաջ էր գնում ծրագրացի համաձայն։ Ֆիդայինները հասնում են թշնամու դիրքերի առաջին գծին։ Դիմացը հայկական Տավրոսն էր։ Այստեղ թուրքերը հսկում էին փոքրիկ ջոկատներով, մեծ մասամբ ցերեկները, իսկ գիշերները թույլ պահակախումբ էին դնում։ Այստեղ էլ Գևորգ Չաուշի և Հաջի Հակոբի դիմաց հանկարծ հայտնվում են 2 թուրք պահապան զինվորներ։ Նրանք շեղում են թուրքերի ուշադրությունը և մնացած խումբը հեռանում է։ Խումբը բավական հեռացել էր, երբ Գևորգն ու Հակոբը հասնում են նրանց։
թուրքերը ուշքի գալով սկսում են անկանոն կրակել փախչողների հետևից։ Վերջիններս պատասխան կրակ են բացում։ Այս ընթացքում զոհվում է հայդուկ Յահուտի Բարսեղը։ Թուրքերը նույնպես զոհեր են ունենում։ Վտանգավոր ժողովրդների ընթացքում խումբը անհետանում է մթության մեջ։ Նրանք բարձրանում են սասնոսարերը, լուսադեմին հասնում արծվի քարերին, ապա շարժվում դեպի Շեյխնիս գյուղ։ Միայն առավոտյան ժամը 6-ին թուրք զինվորները ուշքի են գալիս եւ մոտենում բանկին։ Նրանք չէին հավատում իրենց աչքերին, քանի որ տեսականորեն անհնար էր մի բուր մարտիկներով այդպիսի ծանր եղանակային պայմաններում ճեղքել պաշարումը։ Առաքելոց վանքի կռիվը հուսահատված ժողովրդին ցույց տվեց, որ կան դեռևս քաջեր, ովքեր պատրաստ են հայրենիքը պաշտպանելու, կենթանի է դեռևս հայ անպարտելի ոգին։ Անդրանիկը եւ մյուս հայդուկները դարձան առասպել։ Այդ դյուցազնամարտը ըստ էության ավարտվեց ոչ միայն մի բուր հայդուկների, այլև 60 տարոնի հայ բնակչության հաղթանակով, քանի որ ամենամեծ հաղթանակը ազատատենչ ոգու վերածնունդն է։ Ինչն էլ եղավ, բացահայտեք աշխարհը։